Հետո կտեսնենք։ Գլխավոր պրոբլեմը Նիկոլն է։ Ցանկացած զիջման գնով իշխանության մնալու նրա գենետիկ հիվանդությունը։ Տեսեք, ոնց է Ադրբեջանին, Թուրքիային աղաչում, ամեն ինչ կտամ, միայն թղթի մի կտորով օգնեք խաբեմ ժողովրդին։ Ժամանակին ասում էր՝ պատրաստ եմ տղայիս ուղարկել Բաքու գերիների դիմաց։ Ասել եմ իրան, քեզ առաջարկիր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության մյուսների դիմաց, սա նրանցից ոչ մեկի եղունգը չարժե։ Ես հակված եմ առաջ նայել ու գլխավոր հարցը լուծել։ Անցյալում չմնալ, բայց անցյալը պիտի ճիշտ գնահատել առաջ գնալու համար։ Հիմա Նիկոլ ամենացածր վարկանիշն ունի։ Ժամանակին ինչքան սրան սիրում էր մեծամասնությունը, այդքան ու ավելի այժմ ատում է։ Բնականաբար քաղաքական հիմնական ուժերը դիրքավորվելու, իրենց կարողությունը մեծացնելու խնդիր են փորձում լուծել։ Եթե համախմբում հնարավոր չէ, տարանջատվելն ու մոտեցումները հստակեցնելը մյուս ճանապարհն է։ Հիմնական ուժեր ասելով, ես նկատի ունեմ երկրորդ նախագահ Հայաստան դաշինք, Հանրապետական կուսակցություն և Դաշնակցություն։ Ցավոք, այս ընթացքում նոր հաշվառելի քաղաքական ուժերը այդպես էլ չեն առաջացել, թեև ինչ-որ նշաններ, փորձեր կան։ Եվ այս առումով իմ նկարագրած համատեքստում նախագահ Քոչարյանի ասուլիսը կատալիզատոր դարձավ։ Երկրորդի ծանրակշիռ ներկայությունը շատերի մոտ է խնդիր առաջացնում։ 2015-ից Հայաստանը խորհրդարանական երկիր է։ Փաստ է, 2018-ին գործադիր իշխանությունը հանձնել է խորհրդարանը, հետո էլ Ազգային ժողովն է հանձնել։ ՀՀԿ-ն մեծամասնություն էր։ Կարող էին չհանձնել։ Իրենք են ասել, եթե իմանայինք այսպիսի հետևանքներ են լինելու, այլ կերպ կվարվեինք, ավելի վճռական կլինեինք։ Մինչև վերջին պահը համոզված էին, որ ամեն ինչ վերահսկողության տակ է։ Այդպես էին զեկուցում։ Էլեկտրիկ Երևանի նոր տարբերակն էր։ Հետո միանգամից փլվեց։ Արտաքին ուժային կենտրոններից մեկը զանգվածը մեծացրեց փողով, ՀԿ-ներով, այլնով։ Մյուսը տեսավ, որ բանը բանից անցնում է, որոշեց անմասն չմնալ, զանգվածը կրկնապատկվեց։ Այստեղից էլ ես Նիկոլին չեմ պարտվել, այլ շատ ավելի հզոր ուժերի հաստատումը։ Երեկ էլ արդարացման նոր թեզ. իշխանությունը հանձնել է ժողովուրդը հեղափոխության միջոցով։ Հեղափոխություն լինում է ոչ արդյունավետ կառավարման արդյունքում։ Ովքեր էին կառավարում։ Արդյոք Հանրապետականը միատարր էր այդ ժամանակ։ Հիշում եք, 15 թվականի սահմանադրության նախագծի վերաբերյալ երկրորդ նախագահի զգուշացումը։ Այս նախագծում կա թաքնված մեծ ռիսկ։ Այնպիսի զգացողություն ունեմ, որ մի նոր ղեկավարող առաջնորդող ուժի ստեղծման փորձ է արվում։ Սա ասվել է 15 թվականին։ Այո, ուզենք թե չուզենք, հարցեր կան, որոնք պիտի պարզաբանվեն։ Եթե երրորդ նախագահը չառաջադրվեր վարչապետ, ինչ էր լինելու։ Ինչ էր լինելու, եթե իրենցից մեկին ընտրեին։ Հիմա ինչ-որ մարդիկ տողատակերում ու արդեն նաև բացահայտ փորձում են Կարեն Կարապետյանին մեղադրել։ Ազնիվ չէ։ Կարենը 17 թվականի պառլամենտում երկու պատգամավոր ուներ։ Ես հորդորում եմ մեր գործընկերներին ամփոփել այս թեման, արձանագրել տարանջատումը և գործել գլխավոր հիմնական ուղղությամբ, ամեն մեկն իր պատկերացրած ձևով։ Եվ վերջին մի հաստատում իմ կողմից։ Հավատարմությունը, երախտագիտությունը, բարոյական պարտավորությունը մարդկային բարձր արժանիքներ են։ Ինչ-որ ազդեցություն կարող է ունենալ նաև այլ կարգի կախվածությունը։ Բայց սրանք չպետք է խանգարեն մարդու սկզբունքներին, սեփական դեմք ունենալուն, ինքնուրույն մտածելուն ու գործելուն։ Շնորհակալ եմ։ Հերթով, հարգելի լրագրողներ, մեկ րոպե, Ռիփսիմե Ջեբեջյան, ձեր հարցը։ Խնդրում եմ սկզբում մեկական հարց տալ։ Չանցա մեր 20 րոպեն։ Պարոն Վարդանյան, փաստորեն դուք ՀՀԿ-ին եք մեղադրում Նիկոլ Փաշինյանին բերելու մեջ, ասելով, որ ուներ մեծամասնություն։ Դուք երևի մոռանում եք այդ ընթացքում այն բոլորիս հիշողություններում դաջված դրվագը, երբ ձեր թիմակիցները ՀՅԴ-ից ձեզ հեռացրեցին Նիկոլի օգտին չքվեարկելու համար։ Ինչու եք մենակ սլաքները ուղղում հանրապետականների եւ այդ թևի վրա։ Ինչի ձեր թիմակիցներին չեք մեղադրում, չեք ասում, որ ներողություն խնդրեն նույն ձև Նիկոլ Փաշինյանին բերելու համար։ Ի վերջո դուք էլ նշեցիք, հանրապետականները գոնե ներողություն խնդրել են, բայց ՀՅԴ-ից ես չեմ հիշում նման ներողություններ։ Շնորհակալություն։ Ես ոչ մի բան չեմ մոռացել, ես ամեն ինչ շատ լավ հիշում եմ։ Երբ որ ասում եմ ընտրել է խորհրդարանը, նկատի ունեմ նաև բոլոր քվեարկած պատգամավորներին։ Եթե Դաշնակցությունը, կարծեմ ինքն էլ բազմիցս այդ մասին խոսել է, ասել է այդ էйֆորիայի, ժողովրդի ճնշման ազդեցության եւ այլնի մասին, բայց սա որևէ բան չի փոխում։ Եվ ես իմ ձեզ հայտնի ելույթում հստակ ասել եմ, որ կա նաև բարոյական պատասխանատվություն եւ եթե հարկ լինի, ես կդնեմ մանդատս։ Այնպես որ ես ազատ մարդ եմ եւ իմ տեսակետը, եւ չեմ ուղղում միայն հանրապետականների դեմ։ Ես իմ բացման խոսքը եթե ավելի ուշադիր կարդաք, կտեսնեք, որ նաև այլ ենթաշերտեր կան այնտեղ եւ հանրապետականներն էլ, հանրապետականներից շատ շատերն էլ, վստահ եմ այսօր բոլորն էլ, եթե իմանային, որ եւ ասել են այդ մասին, այսպիսին է լինելու այս իշխանության ավերը, բնականաբար նման քայլի չէին գնա։ Բայց մթնոլորտը, այո, այդպիսին էր, եւ սխալներ ունենում են բոլորը։ Պետք է սխալներից դասեր քաղել եւ հիմնական գլխավոր խնդիրը չանտեսել։ Շնորհակալ եմ։ Սիվիկ-Էմ, ձեր հարցը։ Պարոն Վարդանյան, ես ճիշտ հասկացա, որ դուք Սերժ Սարգսյանին մեղադրում եք իշխանությունը հանձնելու մեջ եւ պատշաճ քայլեր չձեռնարկելու, հեղափոխության ալիքը կոտրելու մեջ ու Նարեկ Մալյանը այդ մասին խոսելով նշում է, որ այժմ Ռոբերտ Քոչարյանը ռեսուրս չունի, անգամ Դաշնակցությունը Ռոբերտ Քոչարյանի ռեսուրսը չէ, անգամ խորհրդարանական իր խմբակցության պատգամավորները այլևս իր ռեսուրսը չեն։ Պարոն Վարդանյան, արդյոք դուք ձեզ համարում եք Ռոբերտ Քոչարյանի ռեսուրսը։ Դուք ինձ ճիշտ չհասկացաք առաջին մասով, երկրորդ մասով ես վաղուց Նարեկ Մալյանին չեմ մեկնաբանում։ Եթե դուք ճիշտ չեք գնահատել իմ ասածը, վստահ եղեք, որ Նարեկ Մալյանը իր վերջին բոլոր հաստատումներում սխալվել է տասնապատիկ։ Համեցեք։ Եվրոմեդիա 24, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Վարդանյան, հիմա խորհրդարանական խմբակցությունների եւ երկրորդ եւ երրորդ նախագահների կողմնակիցների միջեւ դիսկուսը գնում է, թե ով է բերել Նիկոլ Փաշինյանին, բայց երեկ, օրինակ, Վատիկանում նախկին դեսպան Միքայել Մինասյանը հոդված է հրապարակել եւ ասում է, որ հարցը պետք է դրվի, թե ով է հեռացնելու Նիկոլ Փաշինյանին, ոչ թե ով է բերել։ Ինչու չի քննարկվում այդ հարցը, թե ով է հեռացնելու Նիկոլ Փաշինյանին, այլ քննարկվում է, թե ով է բերել նրան։ Իսկ ով ասաց, որ չի քննարկվում։ Ես կարծեմ իմ նախաբան խոսքի մեջ անդրադարձա նաև Վատիկանում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպանի տեսակետներին, կարծիքներին, եւ եթե ուշադիր լինեք, այնտեղ նաև այդ թեմայով շատ այլ ենթատեքստեր կան։ Ես իմ խոսքի վերջում նաև ամփոփեցի, որ գլխավոր հիմնական խնդիրը, պրոբլեմը Նիկոլն է իր իշխանությամբ եւ իրեն հեռացնելը մեր նպատակն է։ Ամեն մեկը իր պատկերացրած ձևով։ Ես վստահ եմ, որ այս առումով ոչ մեր, ոչ Հանրապետական կուսակցության, ոչ այսօրվա Դաշնակցության գործողություններում ոչինչ չի փոխվել։ Եվ այդ օրակարգը մնում է ուժի մեջ առավել արդյունավետ իրագործելու նպատակադրումով։ Շնորհակալ եմ։ Այլ հարցեր կան։ Խնդրեմ, Հռիփսիմե Ջեբեջյան։ Պարոն Վարդանյան, ձեզ այդպես էլ չհաջողվեց այս ընթացքում 100 մահապարտ գտնել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը տապալելու համար։ Հազար անգամ խոսել եմ այդ մասին։ Մահավարտ բառը սխալ ընկալումը իմ մեղքը չի, դա լրագրողի ձևակերպումն էր։ Իմ նպատակը Նիկոլի ազգային ժողովի ամբիոնից ասած իրեն վերացնելը չէր։ Իմ նպատակը 100 եւ ավելի պրոֆեսիոնալ ազգային պետական մտածողություն ունեցող եւ խնդիրը ձևակերպող ու լուծելու պատրաստ մարդկանց մասին էր, եւ այդպիսի մարդիկ Հայաստանում հազարավորներն են, իմ ցանկում առնվազն 250 նման մարդ կա։ Բայց առ այսօր չի հաջողվել հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Պատճառի մասին ես բազմիցս խոսել ենք։ Եթե մի իշխանություն իր ամբողջ իշխանությունը պահելու համար պատրաստ է ցանկացած ոչ միայն սեփական ժողովրդի հանդեպ, այլև թշնամիների առաջ, հակառակորդի առաջ կռանալ, ծռվել, կամակատար դառնալ, կատարել նրա բոլոր ցանկությունները եւ երկրի ուժային բոլոր կառույցները լծված են նրա անձնական պաշտպանությանը, սա շատ բարդ խնդիր է։ Բայց լուծելի խնդիր է։ Սիվիկ եմ, ձեր հարցը։ Պարոն Վարդանյան, Հանրապետականից նաև պնդում են, որ 2008 թվականից հետո, երբ Սերժ Սարգսյանը վերցրեց իշխանությունը, այդ ժամանակից Ռոբերտ Քոչարյանը եւ նրա թիմակիցները տարբեր մեդիա ռեսուրսներով, ամբողջ իրենց ռեսուրսներով հակաքարոզչություն են արել Սերժ Սարգսյանի եւ նրա թիմի նկատմամբ, միֆեր, կեղծիքներ են տարածել։ Պարոն Վարդանյան, արդյոք դուք Դաշնակցությունը, այն ժամանակ դաշնակցական էիք, Դաշնակցությունը մասնակցել են այդ գրոհին ընդդեմ Սերժ Սարգսյանի։ Շնորհակալ։ Ամեն մեկը իր գնահատականները տալիս է իր աշտարակից։ Նույն 2008-2018 թվականներին նման քարոզչական կազմակերպված, կարծում եմ, արշավ եղել է երկրորդ նախագահի դեմ։ 18-ից 2008-ից 18 նման համակարգված քարոզչություն ես չեմ տեսել։ Նախագահ Քոչարյանը իր վերապահումները, անհամաձայնությունները հայտնել է կարևորագույն հարցերի վերաբերյալ։ Ես ասեմ ավելին, տեսեք, 2008-18 թվականի Քոչարյանի հանդեպ քարոզչական այդ ամենի վերաբերյալ ես ուղիղ հարց եմ տվել նաև երրորդ նախագահին, ասել եմ, պարոն նախագահ, ինչու էր արվում այդ բանը։ Բնականաբար ինքը ասել է, որ ինքը որևէ մասնակցություն այդ ամենին չի ունեցել։ Բայց ինչ որ մեկը ունեցել է, չէ՞։ Ինչ որ մեկը արել է, չէ՞, այդ նույն մեդիա ռեսուրսներով, այդ տարբեր եւ այլնով եւ այլնով։ Այնպես որ մեղադրելը գլխավորը դա չի։ Գլխավորը դա չի եւ ով է որքանով ճիշտ այս առումով։ Գլխավորը այն է, որ այսօր հանրապետությունում ստեղծել է մի իրավիճակ եւ վերջին այս իշխանության հայտարարությունով դա այդ են վկայում, այդ մասին ես ասեցի իմ նախաբան խոսքում, այդ ամեն ինչը թույլ չտալն է։ Ով ինչպես է դա անելու։ Կարծում եմ յուրաքանչյուր կայացած հիմնական ուժերը իրենց պատկերացումներն ունեն եւ հարկ եղած դեպքում այդ գործողությունները